տապալված 6-5 չվիրահատված դատարաններ, չհեղափոխված դատավորներ։ Իշխանականներն ու մերձիշխանականները ուզում են հասկանալ, որն էր պատճառը, որ Առաջին Ատյանը փակեց սահմանադրական կարգի ենթադրյալ տապալման գործը։ Մեծ ցավ եմ ապրում առհասարակ տեղ ունեցած պրոցեսների մասով և չգիտեմ, այսինքն մարտի 1-ի գործի նախաքննության փուլում, եթե չեմ սխալվում, կա գործ, որը դեռ շարունակվում է գործի քննությունը, բայց կրկին պետք է դիմել պատասխանատուներին և ստանալ համապատասխան մեկնաբանություններ։ Իսկ գուցե հաղթեց պարզ իրավաբանությունը, այս մասին արդարադատության նախարարը չի խոսում, ինչպես խոսի, երբ մի քանի անգամ իր քաղաքական թիմը հայտարարել է, թե մարտի 1-ի գործը ամբողջությամբ բացահայտված է, շտապել են։ Բացահայտված են հենց դերակատարները, ովքեր որոշումներ են կայացրել կոնկրետ, այդ որոշումների արդյունքում ինչ է տեղի ունեցել Երևան քաղաքում։ Շատ լավ, ես ասում եմ, ինչ է ասվել, բնականաբար դա չէր նշանակում, որ մենք դատական ակտ ենք կայացնում կամ կարող ենք դատական ակտ կայացնել։ Երեք վճիռը վկայում է մեկ բանի մասին, որ տեղի ունեցածը բացահայտ քաղաքական հետապնդում էր, և այդ քաղաքական հետապնդման համար, եթե ոչ այսօր, ապա վաղը Նիկոլ Փաշինյանը և այս գործի մարտի 1 քաղաքական հետապնդման բոլոր շահառուները, բոլոր դերակատարները, բոլոր մասնակիցները վստահաբար ենթարկվելու են պատասխանատվության։ Երկրորդ նախագահին ու մյուսներին արդարացնելու համար է մեղավորներ գտել խորհրդարանի անկախ պատգամավորը, արդարադատության նախարարը, ԱԱՑ, ՀԿՑ պետերը, գլխավոր դատախազը պետք է արդեն հեռացված լինեին։ Իհարկե Բաբաջանյանը ավելի կոշտ է ձևակերպում. Ես հույս ունեի, որ իշխանությունները առնվազն գործող մի քանի պաշտոնյաների գլուխները արդեն պիտի թրծրած լինեին։ Բադասյանը զոհողությունների պատրաստ է, եթե ինքն է մեղավոր, որ Հայաստանի դատարաններում 6-5 չեղավ, ուրեմն պատասխանատվությունը պատրաստ է գրել։ Քննադատության հիմնական թիրախնդրանում է, որ 6-5 չի կատարվել, ես պատրաստ եմ գրել քաղաքական պատասխանատվություն։ Իսկ ինչ է 6-5-ը։ 6-5 ասածը նշանակում էր դատարանները ձևել Նիկոլ Փաշինյանի ռազմերներով։ Փաշինյանի մեկնաբանությունն այն էր, որ հասարակությունը գրեթե ամեն ինչ պետք է իմանա դատավորի մասին։ Դատարանների երկու մուտքերը իր կոչով փակելու օրը Փաշինյանը օգտագործեց 6-5 բառը։ Եկել է դատական համակարգում վիրահատական միջամտություններ իրականացնելու ժամանակը։ Իշխանությունը դժգոհ էր երկրորդ նախագահին ազատ արձակած դատավոր Դավիթ Գրիգորյանից։ Իսկ հիմա իշխանությունը դատախազի դեմքով դժգոհում է Աննա Դանիբեկյանից, որ արդեն 2 տարի պաշտպանական կողմի իսթափության կոչերն է լսում անկախ որոշումներ կայացնելու։ Դատան այս դատական իսկ ընթացքում ընդամենը առադարձավ դատական ակտի ներածական և եզրափակիչ մասին, նույնիսկ չառադարձավ եզրափակիչ մասին, թե քրեական դատավարության որ նորմերին հղում կատարելով քրեական հետապնդումը դադարեցրեց։ Դատարաններ շրջափակելու նոր օպերացիա է սպասվում։ Բադասյանը ասում է, անկախ դատական իշխանություն ստեղծելու իրենց պայքարը չի ավարտվել։ Լիլիթ Սարգսյան, Կարինե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։